Ministerium fragte dort, dass das schon mal etwas machen würde, war aber schon gesagt, dann hat er eine Kassel, weil jeder fragt, die Daten haben sich für uns etwas dazu, oder vielleicht, oder haben wir eine Liste, oder so. Ես մի շլավ չեմ լսում։ Ռաֆիկ Դոխոյան, Երևան քաղաքի դատախազության դատախազ, բազմաստատող։ Բազմաստատող, բազմաստատող տարբեր։ Բաղդարական իստ նախագահ մետատող պաղտան, իստ է կաղում է դաշան, բաղդարական իստ նախագահ մետատողում է Ես չունե, բայց ինքը կարա են մնացած ենչ, որ ավել անդրամ տեղան են խոսարձին թիմայն։ Նրա մասին չէ խոսկա։ Նո։ Չունե։ Դուք կարող աստեղ ձեր պորտականությունը իրականասմոնը, բաշման դատավարության ընթացքում, որ դատավարությունը չի կարելի համարել, ես չգիտեմ ես կերտիկի տանկի մեջ, երեք դատախազ փոխվեց։ Ցավալի է, որ այսօր Հայաստանում արդարադատությունը հայտնվել է այս ճգնաժամային վիճակում։ Ես ամենայն անկեղծությամբ եմ ասում, մեծապես հարգանքում եմ առած դատավոր Ֆախրյանի նա մետեսակ է հարցվեցի ինձ, բայց ինչի համար, միատ չեք հարցումում, թե ես որտեղ ես գիտեի, որ Նիկոլ Փաշինյանը մետ տասնվես թվին, զիբիլի վերնում շպրտելու մատեգելը, այդ հարցը չի չեք տարիս, ինչի համար միջեր հիմա ոչ մեկ հայտարարում է առաջ, միատը հայտարարում է դեր զինգորի, բերյուսնայի դեր դատարում է
մասը մարտնոյի էր դամ նորի եւսի։ Ամեն ինչով են ապրելու մեր շրջապատված ճշմարտների մեջ, ի՞նչ կա։ Փետրոս մամուն փոխնապետին հանցագործ ազատության մեջ։ Ունադեմ հրաչիպես ազատամարտիկին դրամերը խթանում են ոչ մի պատասխանատու։ Այսինքն հիմա ես ուզում եմ մի դրաման հարց ասեմ։ Որն է իմ հանցանքը։ Իմ հանցանքով դիրքեր եմ հանում եմ, զոհեր եմ տվել։ Մի բանսա, իֆակ սապացի դուք շատ ավիտ եք պարում իֆակում։ Ես զոր չեմ տարել, հասել եմ երեխներ ոտվելում եմ, ընգերներին, եմ վիճակով, եթե լերն եք եմ, ոնում դեղ եմ եմ, ավով եմ եմ։ Նույն է, վիճակում եղել եմ այդ իտարը, մի ողին է։ Ինչ կար ես մեր թշվար այդ եմիքի համար, որ մենք պիտի անեին, ու չեն կար։ Ինչ կար, որ չհպարտանայինք մեր զոհերով, պարում դատախած։ Եվ չասեք մենք հպարտեն մեր հպարտության, եվ հպարտենք է դրը։ Զոհերով ու ես ողպեր որ ուրդյունի չի բերեն մեր ազգի գրդում։ Ես հասում եմ նա պարկին ընձի հիմնավոր է, թե մեղ թե ինչ ունն է։ Ինչ է, որ դա երկիս մի բարդ եմ ասա, թրանսի ոչ մոտենալ կնի, ոչ է սարկասնում կնենք, իրա մաղվ թե կմեղանի կմեղանի չողոքրով է չկա։ Հատասնեք պրտի երկար հատ։ Նա ասեմ ես ես ենց խաչեցի, բայց սերով զինով մտածել է, թե էլ իմեզի պետ չի։ Չէ որ զինով է ձեր արժանապատվությունը։ Ամեն մի հաց իր զինվորով արտացոլում։ Դա է պատճառը, որ այսօր զինվորները մեր 180, 190 օր դիրքերից ցած չեն իջել, չեն բացվել, քոսի մեջ կորել։ Պարզ, բայց ինչ դատախազությունը դոր չի անում, չունի անել։ Թե ես այդ միա բան ասեցի, այ եղա, ոնա ասի բան այ։ Սսրի դատավորները կես շինծու գործերը։ Որ մենք մի քիչ համացանում միա բան ասում, անմիջապես ուզում եք նա չէ, եմ արդում ի տեսակ, որ մատան մեջ է չի կերջում։ Մենք ես տրամար է ծնվել։ Ես շատ ուզել այդ, որ ես դատավարությունում ծառայել որպես օրինա, ինչպես մաշտոցին սուտ նախարարությունն է ասում, առաջիններից մեկը ճանաչել զինասնություն և սխրած զինանալ զինասնություն։ Ոչ ես ոնս նայում, սա անունան է, որտեղ կորում ավելի ճիշտ է։ Լավ է, ու հրաչով, որովհետև որպես հաս ճշմարտություն դաշան, բոլոր նրանքով դեր իրեն մտոք ու իրեն նաև աչք, ինչի ուրականը տեսիք ես ուրա ազգում է։ Ես սա որպես դատավարություն չեն անալում, եվ ախսոսում որ ծաղ ու ծամակին են ենթարկում նաև այնպեսի վաստակոշակ դատավորումների, որոնց չգիտեմ։ Հա, դատավորներ նա որ ասեմ, Ուանյան արդորիպես կարամացան ար գտարը տիեսկը ոշ է գնացին։ Բայց ոսնես չի պավետի չի կարի հասնեն վրդին են աստիճան, որ է դկարին է։ Թամասով պետ իչան կործանում դավիսաներկին արդանապատություն։ Հայց ժորուս ազարաներկին արդանություն է մոնգալ, եթե ես կլիմ ետ լինեք, ապա ովա չեմ արդանություն, որոն թամեն զինվորում է, որ եթե կամազգեստը չեն կերծել, չեն դնասել, չեն ստորացել, ոչ մի գործարքի չեն գնացել, ոչ մի անգամ նշանավոր ոչ մի տեղից չեն բացակայել։ Նույնիսկ վիրավոր են մեղել, ամա չեն ասել, որ վիրավոր են։ Հանցնեմ մի ապնձյան սեկետի չկործակարան բան եմ բան եմ, որ ես ուտի գամել եք տեղատրիալի ացել։ Իրար, հետևիցեն դատախաց։ Կաման, փոխեցիք Հանպեղում միչ է, որպովը դունը թողեց, էլի հոտը դանը։ Ասոսցը գալիսը, մեղտես գալիսը, բայց ինչ կան։ Չէ որ ես երկարտակությունը բաղա պետքա փոխարինեն, ավել սենցեն չմանություն են։ Բայց տեղում նեկիս են, վիզը պտում,
ինչի՞ն։ Միթե տարիտասեփական զինուղի սկոլաստը դես ավտի ջան, որ ասի մի բան ու չի ինչ ուտի ասի։ Ընդեր են, ոչ ես թշնամի ման գալու հետ են։ Ես տեմ չեմ ասնամ, որ մեն են ասի։ Եթե հելացին խտվել այդես, որ խելոք ուշա վերացում է։ Բա խելոք իրամում չմի իմարի խտվել այդես, որ խելքի է։ Հիմա իստվա խելքի բերով պետա թեշ է։ Սենց ուր են բերով։ Չէ որ ես նաև ձերդիս մենենց բացի պանում դատախաղ, պատիրազմի ժամանակ հանանման չի, իմ զրեկ է երբեն չի բարդ, չի ստորացել, ոչ կերոշ, ոչ գերու, ոչ հերեխայի։ Ոչ են կրծություն ունեն, բայց ես դու ուսյան ես ինչ հետան։ Են առաջ լատահասում է ասում, այն տեսքին ասում, ես ոսում կա։ Կարեն ամբիլ է դաստիկատի մեկ է, ունեն լավ է, պրպտիչունը նա համապատասխանում բան դաստիկատությանը։ Բա հիմա ես ինչ ասեմ, առա ինչ եք, ինչ եք ուզում ուտարիս, ինչ կար անել, որ ես չեմ արել։ Ինձ ուսենք, բանակիս թրծվել են, միատ համազգես Իմ էրեխ ետ մեն էրեխ։ Հայց եմ տան ինչ պտի անեք, որ չեն ավոր։ Այս եմ պեծ եմ էր հիմարը, որ ես էր տան կեն էր տան։ Պետ եմ ուսում է պետ ավոր։ Ինչի համար եք ստիպում, որ մեզ սիրուս ծնի մեզ ավելությունը։ Բաղասակներին պաշտում եք, տարայն եք մնաց հետ զինվորին որ արհամանում է։ Ինչը թե ավազակներ միրենց որեք է լորը, չէ դանցի է, թարպե ճարտել է։ Ստրամրել Հայաստան մոճալիկանումները չի շեն գարձորում, հեմա Հավանասենների մուտքը խստի պարկերում է։ Մի բեջ, ես կարևի տար, որն է մեր տեղը։ Կրացել եք եմ աղթիճը, որ սերում դեղ չեք տորում, մտացել եք է տերեղ եք ինչոն են ապրիում։ Ինչ են տորում է տերեղ եք։ Ինչը, որն է իմ հանցակե Չեստովի, չեք որ։ Մորը չեք։
Ամբողջական էությունը, որ գերագույն արժեքի շնորհիվ է որ հոգին գոյությունը։ Այսքան անհոգի ո՞նց է արում։ Բա չեք մտածում, վաղը միսօր ինչ կա դրվում։ Այս գարշերի նյութապաշտությունից բացի ուրիշ բարոյական արժեքներ չկան, թե լրիվ սպառնացին։ Աշխարհի առաջին պետությունը ազգը լինելով անդերձ, և այսօր դառնում ենք սենց հակահայ, հակազգային, հակամարդ, սրբագույն լեզուն հայերեն, սարքել են ուզմորի, կեղծիքի, սրտի, բխտության, ագահության, գլուխով վերջը միացել չարիքի լեզուն։ Օրը մի բան մտածում ենք, թե ոնց կարողանանք մյուսին խաբել, կերծել, փոսը քցել։ Բայց որ
դարձես թե չէ մտածում հանդիպելես ինձ։ Ես քո հետ եմ սկալ մի խնձոր, էլ ուղարկել որ եկել, ես ինձ գալիս եմ, թող գա։ Նորից եմ հայտում դատարանը թող Հորդորի Մեհադյանի, որպեսզի են կորեկտ բայի, կարճի իրարկել Մեհադյանի։ Մեհադյանը ես եմ, հա։ Նորից եմ դրականում վիրավորական, Ես վիրավորական ոչ մի բան չեմ ասում, թող ասեն ինչ եմ ասում վիրավորական։ Արծեր չեն ուղում, մեղադրողին արծեր չեն ուղում, ձեր վերջին խոսքով, գործի վերևները, ինչ մեկ նպատակային մարդ, ստերությանը այդտեղ ուսանում։ Բարով ապրան, ինչ գործի վերևները։ Սույն վերևները գործի վերևները։ Հավականի երկար ժամանակ մանն են տալի, որ գտնեն, չկա, որ գտնեն։ Այդ գործը նախ պտիլնի, որ մենք կարողանանք ման գտնեն։ Համարեք, որ ավարտեցիք։ Համարեք, ընթացքում հարց կրինք ասում։ Հանդարական արկայասնովար դատարը առայլը խորդարձական սինյակ 17-45 կարբարդում է։ Ամունիս 16-18-ի ինտեզացանշուրստի գիրովը կարակի առաշտացյան են հավեսյան կրեկան դատարը եկ որ կազմով նախըդավը դատորվանքան կարբորություն Սարուկյան համաստել Մարուկյանի դրպաս դարականիստում դատարում կրեց կրեկան գործ աստեղնանքի բավարկացմուկի Մարուկյանի ծավազվերը եկ զվերը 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 եկ զվեր
Спасибо.